Շնորհակալություն։ Ոնց է։ Ոչ, շնորհակալություն։ Ոնց է գործերը։ Ոնց է եղե բակը։ Լավ, շնորհակալություն ամեն ինչի։ Ինչ է նախագիծը այստեղ։ Ոնց է դներ քան քաղաքապետ խաղարապարակ։ Ծառուղի խաղարապարակ։ Ոստի մեր հայրենի ճամփիոնն է, ոչ կարելի, ուրիշ տեղ գնա, ոչ կարելի։ Գոնե մակուրելի։ Մեկը ջերի։ Մեր քննարկեք ողորմ համակարգի վիճակը։ Այս երեխեքի խաղարապարակը արդեն սարքել։ Խաղարապարակը սարքեցին, ստեղ մնաց, ոնց որ ստեղ երեխեք երեխա։ Այս տարի կսարքենք։ Դե մի քանի ամսից կգանք։ Ձեզ էլ առողջություն։ Ես աշխատողներ ունենք, մենք սենց հայատուն ենք։ Ամենա փաստակ բանով ասեմ։ Այո, դասարտեք, սաղը դեի դասարտեք, աշխատեք։ Մեկ ու 7 միլիարդ բյուջե ունեք։ 1.7 միլիարդ բյուջեն չքանա 4 միլիոն դոլարից մի փոքր ավելին։ Հիմա այս 1.7-ի մեջ միշտ լինում են խնայողություններ։ Պետքա շատ ճկուն եւ արագ լինել։ Այսինքն, որ ասես թողում ես այս բյուրոկրատական համակարգում, всё, ասես ձգվում է, ժամանակը ձգվում է, պետքա տեմ, անընդհատ հասկանալ, ինչի խնդիր կա։ Մարդկանց համար երեկոները հավաքվելու սաղել են քանդե, չէ՞, մաքրել են։ Խաղում են երեխեքը դաշտում։ Շատ շնորհակալ եք, ապրես։ Մեկ միշտ կուհետ եք, պատրաստական։ Շնորհակալ եմ, ձեր աջակցությամբ ենք անում, ժողովուրդ ջան։ Մինչ մյուս հանդիպում։ Չէ, չեք ասում, աշխատեք, Երևանը կարգ բերեք։